Ձերբակալվել են Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանն ու նրա հայրը, Իսրայելում Հայաստանի նախկին դեսպան Արմեն Սմբատյանը։ Նրանք մեղադրվում են առանձնապես խոշոր չափերի խարդախության համար։ Ըստ գլխավոր դատախազության, Սմբատյանների գործողությունների հետևանքով պետությանը շուրջ 1 միլիարդ դրամի վնաս է հասցվել։ Երևանի Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի 300 քառակուսի մետր մակերեսով հողամասը հափշտակվել է։ Սոխո Սենթր ընկերությունն առաջարկել է հայ գրատպության 500-ամյակի և Երևանը 2012 թվականին գրքի համաշխարհային մայրաքաղաք ճանաչվելու կապակցությամբ կառուցել գրքի աշխարհ բազմաֆունկցիոնալ համալիր ու պատրաստ է իր միջոցների հաշվին Չայկովսկու անվան դպրոցի համար նոր կաթսայատուն ու համերգային դահլիճ կառուցել։ 2012-ին կառավարության այս որոշմամբ մայրաքաղաքի կենտրոնում շուրջ 170 միլիոն դոլար արժողության տարածքն օտարվել է Սոխո Սենթր ընկերությանը, որն ըստ իրավապահների պատկանում է Սմբատյաններին։ Նրանք այդպես էլ տարածքում գրքի աշխարհ չեն կառուցել և փոխարենը տարածքում հիմա 17 հարկանի բիզնես կենտրոն է վերխոյանում։ Դատախազությունն այս ներդրումային նախագիծը կեղծ է որակում, նշելով, որ այն ներկայացվել է տարածքը խարդախությամբ հափշտակելու համար։ Իրավապահներն այս գործը քննում են արդեն մի քանի տարի։ Ըստ դատախազության, Հայաստանում տարբեր պաշտոններ զբաղեցրած Ռուսաստանում և Իսրայելում Հայաստանի նախկին դեսպան Արմեն Սմբատյանը ցանկանալով, որ որդու անունը բիզնեսի հետ կապվի, իր ազգականներից մեկին համոզել է Սերգեյ Սմբատյանի համար հիմնադրել Սոխո Սենթր ընկերությունը։ Ավակ Սմբատյանի ազգականից զատ ընկերության մյուս համահիմնադիրն է դառնում մշակույթի նախկին նախարար, այժմ հետախուզման մեջ գտնվող Հասմիկ Պողոսյանի մտերիմը։ Հիմնադրումից ընդամեն նորեր անց Սոխո Սենթրի այն ժամանակվա տնօրեն, այժմ Կոմիտասի թանգարան ինստիտուտը ղեկավարող Նիկոլայ Կոստանդյանը քաղաքապետին այդպես էլ չիրականացված ներդրումային նախագիծն է ներկայացրել։ Գլխավոր դատախազությունը շարունակում է։ Երևանի քաղաքապետը եզրակացություն ստանալու համար մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանին է հասցեագրել առաջարկված ներդրումային ծրագիրը, որինի պատասխան Պողոսյանը տեղեկացված լինելով Սոխո Սենթր ընկերության կողմից հողատարածքը ոչ ուսումնական նպատակով օգտագործելու և դրա վրա բազմաֆունկցիոնալ շենք կառուցելու իրական մտադրության մասին չի առարկել ներկայացված ներդրումային ծրագրի դեմ, արդյունքում կառավարության որոշմամբ հաստատվել է վերոնշյալ ծրագիրը։ Ամիսներ անց ըստ իրավապահների Հասմիկ Պողոսյանը Սոխո Սենթրի հետ գույքի օտարման և գրավի ու գլխավոր կապալի պայմանագրեր է կնքել, դրանցում դիտավորությամբ չներառելով կառավարության որոշմամբ սահմանված գլխավոր ներդրումային պարտավորությունը՝ գրքի աշխարհի կառուցումը։ Արդյունքում Հասմիկ Պողոսյանը Սոխո Սենթրի բաժնետերերին հնարավորություն է տվել առանց նշված պարտավորության կատարման 2016 թվականի նոյեմբերի 3-ին գրանցել ընկերության սեփականության իրավունքը Կողբացի 36 հասցեում գտնվող հողամասի նկատմամբ, պետությանը պատճառելով 966 միլիոն 103 հազար դրամի գույքային վնաս։ Սմբատյաններն առայժմ մեղադրանքին չեն արձագանքել, նրանց փաստաբանների հետ կապ հաստատել չի ստացվում։ Հետախուզման մեջ գտնվող Հասմիկ Պողոսյանը նույնպես այս գործով մեղադրյալի կարգավիճակ ունի։ Իրավապահներն այժմ միջոցներ են ձեռնարկում համահիմնադիր Արման Պետրոսյանին գտնելու համար։ Ավակ Սմբատյանն ու մշակույթի նախկին նախարարը մեղադրվում են նաև Երևանի կենտրոնում գտնվող մեկ այլ ԱՕՔՍ-ի շենքը օտարելու գործով։ Սերգեյ Սմբատյանն ի դեպ ոչ միայն Հայաստանի, այլև Մալթայի Սիմֆոնիկ նվագախմբի ղեկավարն է։